Հակոբն ու Արմենը Լոս Անջելեսում։ Աղբերս ու ես մենահամերգով։ Հունիսի 11-ին Ալեքս Համերգասրահում կհնչեն նրանց բազմաթիվ սիրված հիթերը։ Հայրենասիրական երգեր, ժողովրդական երգեր, նոր երգեր, լուսային շոու, պարային շքեղ բեմադրություն ու դուք, որ պետք է վայելեք այդ ամենը։ Հունիսի 11-ին Ալեքս թատրոնը թնդալու է հայությամբ ու հայերեն։ Տոմսերի համար զանգահարել 818 265 05 06։